Կներեք, ուր եք գնում, ընդմիջումը կարծես ավարտվում է։ Կներեք, ուր եք գնում, չի լինելու նիստը։ Այս ինչի՞ եք դուրս գալիս։ Չքվեարկեցիք, թե քվորում չեղավ, չկա պայմաններ։ Չգիտեմ։ Ձեր գործընկերները հերթով շարքով գնում են։ Պատճառը որ հետ հետո քվեարկելու։ Դուք բանլիսները։ Պարոն Մանուկյան։ Պարոն Մանուկյան։ Տիկին Խաչատրյան, ուր են գնում ՔՊԱ-ականները։ Մենք էլ ենք լքում դահլիճը, որովհետև մի քանի ամիս է շոու ծրագիրն է, անընդհատ բերել նույն նախագիծը։ Մենք չենք պատրաստվում մասնակցել նույն կինոյին, նույն սցենարով, տարբեր դերակատարներով։ Անընդհատ նույն կինոն է, մենք այս դահլիճում անելիք չունենք։ Եթե նոր նախագիծ լիներ, միգուցե քննարկենք, բայց Երևանի ավագանու, Հանրապետություն եւ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունները իրենց տրանսպորտի նախագիծը բերել են եւ անընդհատ քաղաքական շոուներ անել են, մենք չենք պատրաստվում խաղանք իրենց ֆիլմի դերերում։ Տիկին Խաչատրյան, իսկ այդ 2.12 հաստիքի նախագիծը հիմա չհասկացանք։ 2.12 հաստիքի նախագիծը անցել է, դահլիճում ներկա էր 50-ից ավել ավագանու անդամ։ Կողմ է քվեարկել 31-ը։ Ավինյանը չհայտարարեց։ Կհայտարարեն։ Հիմա քվեարկությունը փաստացի կայացած է եւ մենք